Երգլխանի վիշապը եւ աղբյուրի ակունքը Հեքիաթներում վիշապը լինում էր երգլխանի կամ 7 գլխանի Վիշապը փակում էր աղբյուրի ակունքը, բացելու դիմաց պահանջելով գեղեցիկ օրյոթներ Ինչ էր պահանջում ու հիմա ինքն ինչ է պահանջում երգլխանի վիշապ հанցագործ Ռոբի Քոչարյանը Պահանջել էր նախագահի աթոր Հայաստանում ու տվել էին Պահանջել էր իս ճանապարից վերացնել իրեն արքելողներին ու վերացրել էին եւ այդպես շարունակ Խաղակական ու պետական մոտ 40 գործիչների սپانսիների պատվիրած այդ կարիճ ռոբիկը իրենց ներկայացարայողներից մի ոչ բանդա ձևավորեց։ Այդ բանդայի ամեն հանցանք արթարացնող կառույցը առաջին հերթին դատաիրավական համագործներ, բազա ունենալով Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը։ Այտագից դուրս եկող կադրերով մարտակեր Ռոբիկն ու նույնքան հանցագործ Սերժիկը լծրել էին դատարայական համակարգը, եւ այդ խամաճիկների կայացած բոլոր վճիռները ուղղորդվում էին Բաղրամյան 26-ից։ Ովքեր էին ընդཐuvում ապագա դատավոր կոռուպցիոններներ աճեցնող իրավաբանական ֆակուլտետ։ 20 տարիներ շարունակ Երկիր 300 հանտանող ու 8 հալանող 2 հալանչի գող ու ավազակ Ղարաբաղցիների սահմանած այսպես կոչված էլիտայի գողացած փողերի հսկական pašարունեցող թაღայն ավազակների ու օլիգարխների ցավակներն էին ընդཐովում այդ ֆակուլտետ։ Եվ այդ ֆակուլտետում այսօր էլ դասավանդում են դասախոսներ, որոնք ոչ միայն չեն ողջունել 2018-ի անհրաժեշտ ժողովրդական հեղափոխությունը, այլև ամեներբ ու անթաքույց դրա դեմ են պայքարում ու արտահետվում։ Դրանք բարոյական ինչ սկզբունքներով են առաջ տանում իրենց գաղափարախոսությունը, որ դասախոսություն են անվանում։ Ո՞վ է հիշալ ֆակուլտետի այսպես ասած ցմա դեկանը։ Դա Գագիկ Ղազենյանն է, սրավորտին Արթուր Ղազինյանը, ազգային ժողովում շիշ շպրտող ջերմոցային պայմաններով մեծացած հանցագործ Ռոբիգի ղեկավարած սկսակցության падգամավորը որը ժամանակին ամուր կապեր էր հաստատել անորեն նախագահների հետ եւ իրեն տեր ու տիրական էր համարում դատաիրավական համակարգում շատ արագ դառնալով նաեւ հայաստանի գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս։ Վերը նկարագրածիցս երևում է թե նա այդ հակնված կոռուպցիոներ Գագիկ Ղազենյանը ինչ արժանիներով է դարձել ակադեմիկոս։ Վիկտոր Համբարձումյանը ուրիշ պատվելի ակադեմիկոսներ։ Ակադեմիայի անոն արտավորող այդ փաստով թե քանի անգամ շուրումուրը եկան իրենց արթարշիրիմներում, սա մենք չգիտենք, բայց որ Երգելխանի Վիշապրոբիկի ու նրա հաջորդի Սրիկա եւ Խաղամոլ Սերժիկի Օրոկ անորոշականությունը օրենքով չակերտավոր, կնքվում էր, դա արդեն մենք լավ գիտենք։ Հիշալ ֆակուլտետում աջաց վիրուսից է նաև Գագիկ Ղազինյանի տղան Արթուր Ղազինյանը, որն իր հոր եւ նրան աջակցող նախկին իշխանավորների թողտվությամբ համասարանում հաջողացրել էր հիմնադրել ու ռեկովարել Եվրոպական ուսումնասիրությունների կենտրոնը։ Ու հիմա այդ հագբացած Արթուր Ղազինյան կոչվածը, որպես քաշող ես, լծվել է Կարիշ Հրոբիկի ռեկովարած ընդդիմության ցայլին եւ Ազգային Ժողովում խառնակցություն եր հրահող ակտիվիստներից է։ Ազգային Ժողովում ընդդիմադիր խաղացողներից յուրաքանչյուր ջուրը ռոբիկին զեկուցելու իր ճափաբաժինն է ապահովում աշխարի ստերն ու հայորանքները ཐապելով ներկայի խանության վրա ջրի շիշ շպրտելով ճշմարտությունը երեսներին ասող падգամավորի կամ վարչապետի ուղությամ Սայ այդ ինդեմություն կոչվածների պահվածքը սայ դրանց բարոյական սահմանը սրանց պահվածքը տեսնելով եւ ավելի ավելի զնձվելով դրանից բնական է որ ժողովուրդը պիտի իր զարմանքը հայտնի թե ազգային ժողովը օրենքներ ընդունելու վայրը թե փողոցային խոջանի բանсарկությունների վայրը Փարտ ծիրոջը, որ գրագետ իրենց երկիրը սրբության պահող ջահել ու հուսալի տղաներ ու աղջիկներ շատ կան ազգային շողով, ովքեր համարժեք պատասխաներով կարողանում են այդ տականկներին սաստել, բայց մեր երկրում դեռ անցյալի մնացուկ ինչքան թերություներ կան, որոնք մենք չենք հասցրել վերացնել։ Մեր երկիրը ճսիրող ու այն Ներսիսկ-Հայքայոց Դավաճան օժերին աջակցող եւ անցյալի մնացուկ դեռ ինչքան դատավորներ համայնքապետեր կան, որ շարունակում են մոլախոտի դեր տանել մեր Kurum Արաչիկային տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են։ Ազգային ժողովում իրեն սանձարձակ բահող Սուտասան Խապեբա դիմակը պատրված Սյունիկից աջակմամոր Աննա Գևորքյանը ի՞նչ աշխատանքներ կտանի, որ Կապանի համայնքապետի պաշտոնում նորից ընտրվի Գևորգ Փարսյան անունով իր Հովանավորյանը։ Դերբարս չի, բայց որ մեր երկրի համայնքները պիտի ազատ մնան նախքին դավադիրներից, նախքին талаնչիներից, դա աներգբա է։ Դա քննարկման խնդիր անգամ չէ։ Կապանի այդ մնացուկ համայնքապետի թողտվությամբ էր, որ կրթության համակարգի օղակների անկա մանկապարտեզների աշխատողներին Ստիպողաբար մարտհասման Քոչարյանի պահանջներին ենթելադրում։ Ինչ է մեզ մնում անել այս պարագայում։ Սիրելի ժողովուրդ, մեզ մնում է վերջնականապես կարողանակ ավգյան ախորները մաքրել, որเปզի մեր երկրում մենք ազատ շունչ քաշենք ու шенացնենք մեր երկիրը։ Սայ ժամանակի մարտահրավերը վերադառնալով Վերնագրին հիշեսն եմ որ հեքիաթներում երկգլխանի կամ 7 գլխանի հրեշներին հաղթող լինում է եւ այդ հաղթողը Ջահել Արոյկ Կորովի յերիտասարն է այդպիսի յերիտասարներ շատ կան ազգային ժողովում շահառնակությունը գրելու կամ սա մեկնաբանելու կարիք կարծում եմ չկա Ալիս Սողոմոնյան Ժողովուրդ, միշտ մտածում եմ, եթե հիմա գործի դրվի ապորենի գույքի բռնագանձման մասին օրենքը, փոխվի դատական համակարգը եւ երկիրը թալանազները, քոչնու Սերժը ունե զրկվեն ու zerphակալվեն իրենց հացագործությունների թալանի համար։ Տեսնես նրանց մետաստազները, որ այսօր փողի զորըի հայտնվեցին խորթարանում եւ աթորների տիրացան ու իրենց դուխերը ելել իրենց ուտումը։ Տեսնես այդ դեպքում, երբ կկտրվեն ֆինանսավորումից։ Մտաճում եմ էլի հրան Մարկարյանի հորդորով պետք է պարտիզանական հարվածներ հասցնեն Նիկոլին եւ իշխանություններին ընդհանրապես կամ Վանեցյանը կհասնի իր երազանքին որտապալի Նիկոլին վարչապետի աթոռը գրավի կամ քարաշնորթի Սերժի Խարըքարին չթողնելու մեթոդով կամ ողջ Հայաստան դաշինքը որը մտել է խորհրդարան քոչի փողերով մի հստակ հրահանգ ունենալով որ պետք է խորհրդարանը ներսիս պայթեստեն առանց ֆինանսավորմամբ արդյոք այդ հայրենասեր նվիրյալները ճակերտավոր իրենց շեֆերի հրահանգները կյանքի կոկոչեն կփորձեն Նիկոլին Տապալեն բայց ինչպես տեսնում եք թե պետ դերկոշն ու Սերժ ազատության մեջ են թեգոս նրանք անխնայ ինչպես ֆինանսները շրջալում են որ խորհրդարան մտածները իրենց ցադրանքները կրկնա պատկեն ու ապա պտկեն ագրեսիայից դոզանել հետը արծվիկ Մինասյանի զրբարտանքների համանդրական դատարանով ահաբեկելով բայց ոլորսել անզան աչքով տեսնում ենք որ ալեն Սիմոնյանը եւ ոչ միայն նա պոխպատյա մանդատով օր որ օրի -որ ջաղջախիչ հարված են հասցնում ու հաղթականորեն գյամերեք հաշվում են, են. իստայդ ֆոնի վրա քոշնու Սերժե ինչ մանտրաժի մեջ են ելչասեմ որ խորթարան մտածները չկարողացան հասնել քոքին ու մաշեսնեին Բավուր այդ խորհրդանականները իմանան, որ շուտով Ղարաբաղյան կլանը իրենց երկու շեֆերը հայրենիքի դավաճանության համար կangkնել են ռազմական տրիբունալի առաջ։ Տեսնես այդ ժամանակ Վանեցյանը, Աննամկրչյանը, Իշխանիկը, Գեղամիկը, Արцվիկը եւ յուրմյուսները, որ իրենց ագրեսիան հաջող արտահայտում են իրենց յելույթները համեմելով վարչապետին կապիտուլյант պիտակելով։ Տեսնես այդ ժամանակ նրանք կհանդիպեն Քոչի ու Սերժի Երեսին շփորտեն դավաճան ու կապիտուլյант բարերը։ Ինչոր չեմ հավատում։ Այնքան են ծախված, որ իրենց աչքի առաջ Սերժն ու Քոչը մարտսpanեն, նրանքը քողարկեն։ Այ այդքան ծախված են։ Գրող, հրաապարական խոս, Սոնա, արշունեցի։